Նշեմ, որ ծնվել եմ 1984 թվականին Դիլիջան քաղաքում։ Ծնողներս են Գագիկ Թովմասյանը, ով եւս Դիլիջան քաղաքում բավականին երկար տարիներ հասարակական եւ լայն գործունեություն ծավալել։ Մայրս մասնագիտությամբ բժշկուհի է եւ պապիկս Դիլիջան եւս բավական երկար տարիներ տարբեր պաշտոններ զբաղեցրել Բաղդասար Թովմասյանը, ում ազդեցությունը եւ դասիրակությունը իմ կյանքի վրա բավականին մեծ նշանակություն ունեցել։ Լավ հիշողություններ ունեմ սկսած մանկապարտեզի տարիքից, երբ հաճախել եմ Դիլիջանի 4-րդ մանկապարտեզը Վիկին Գրետայի ղեկավարությամբ, բավական լավ կազմակերպված մանկապարտեզեր, որտեղ հաճախել է նաև իմ որդին։ Մանկապարտեզն ավարտելուց հետո ընդունվել եմ, հաճախել եմ Դիլիջանի համար մեկ միջնակարգ դպրոցը, որտեղ ես ունեցել եմ շատ լավ ուսուցիչներ եւ այդտեղ սովորել եմ 8 տարի, որից հետո Դիլիջանում բացվեց Հայաստանում եզակի մի կրթական հաստատություն, Դիլիջանի հանրակրթական վարժարանը, Տիկին Թամրազյանի ղեկավարությամբ։ այդ հաստատությունը բավականին նոր որակ էր միջնակարգ կրթության ոլորտում, եւ մի յուրօրինակ կրթական հաբ էր ստեղծվել Դիլիջանում, որը սիրով հաճախել եմ 2 տարի, եւ դրան զուգահեռ իմ կայացման զարգացման գործում մեծ նշանակություն է ունեցել իմ երաշտական դպրոց հաճախելը, Դիլիջանի երաշտական դպրոցը, որը մինչ օրս ղեկավարում է հարգելի Տիկին Հասմիկ Մկրտումյանը, եւ հաճախել եմ Նինա Գուրգինյանի դասարանում դաշնամուր բաժինն եմ ավարտել։ Այդտեղ եւս ականի բուրըն կերպով անցել իմ կրթությունը երաշտական դպրոցում, որովհետեւ նաեւ երգել եմ դպրոցում, եւ պետք է փաստել, որ այո, երաշտական դպրոցի իմ կրթությունը մեծ ազդեցություն է ունեցել նաև իմ ներկայիս աշխատանքի վրա, եւ այդ կապը տարիներ հետո իր արտացոլանքը գտավ իմ ներկայիս աշխատանքի մեջ։ Դպրոցն ավարտելուց հետո, ճիշտ ասած, տարակուսում էի կրթությունը շարունակեմ երաշտության ոլորտում, թե այլ ոլորտում, սակայն այդ բարդ տարիներին, եւ գիտեք, որ 90-ականների այդ խառը տարիներին, երբ որ չկար հոսանքազրկված էր երկիրը եւ բավական մեծ մարտահրավերներ էին Հայաստանի առջեւ ծառացած, եւ մի շրջան էր, երբ մտածեցի, որ միջազգային հարաբերություններ մասնագիտություն ստանալով կարող եմ ստանձնել այդ հանրային պատասխանատվությունը, որպեսզի նաեւ դեր կանգնեմ երկրի առջև ծառացած խնդիրներին, եւ դա մի պատանու տեսլականն էր, որը մտածում էր, որ իր ազդեցությունը կարող ունենա հետագայում իր գործունեությամբ։ Չեմ փոշմանել իրականում, որ ընտրել եմ միջազգային հարաբերությունների մասնագիտությունը, ընդունվել եմ Երևանի պետական համալսարան, ավարտել եմ միջազգային հարաբերությունների ֆակուլտետի բակալավրիատը, այնուհետև մագիստրատուրան, հետո ընդունվել եմ ասպիրանտուրա, եւ 2009 թվականից դասավանդում եմ Երևանի պետական համալսարան։ Խոսելով իմ մասնագիտական անցած ճանապարհի մասին, պետք է նշեմ, որ մեծ նշանակություն է ունեցել նաեւ այն կրթաթոշակները, որ ստացել եմ տարիների ընթացքում, մասնավորապես Գերմանիայի Բունդեսթագի միջազգային խորհրդարանական կրթաթոշակը, որը հնարավորություն տվեց ինձ 2009 թվականին ինչպես ուսանել Հումբոլդտի համալսարանում, այնպես էլ աշխատել Գերմանիայի խորհրդարանում որպես պատգամավորի օգնական։ Սա մեծ փորձ էր, որը ոչ միայն մասնագիտական առումով, այլ նաև իմ անձի կայացման եւ զարգացման գործում մեծ նշանակություն ունեցավ,
Եվ մինչ օրս այդ կապերը պահպանվում են եւ հայ-գերմանական հարաբերությունները կարծես թե իմ նաեւ մասնագիտական առումով կարևոր տեղ ու նշանակություն ունեն, քանի որ իմ տեխնացուական աշխատանքը վերաբերվում է հենց հայ-գերմանական հարաբերություններին եւ տարիներ շարունակ այդ թեման իմ ուսումնասիրության եւ ուսումնասիրության շրջանակներում է։ Ընդհանրապես իմ խորհուրդը նաև երիտասարդ ներկայացուցիչներին, որպեսզի օգտվեն բոլոր այն հնարավորություններից, որպեսզի առիթ ունենան գտնվել արտասահմանում ոչ միայն որպես զբոսաշրջիկ, այլ այն միջավայրը, որտեղ ապրում են, դուրս գտնվեն այդ միջավայրից, դա որը շատ կարևոր նշանակություն ունի ինքնաճանաչողության առաջին հերթին, ինքնաճանաչողության համար։ Եվ բացի այդ աշխարհայացքի ընդլայնման ամենակարևոր խթանը դա տարբեր ազգերի ներկայացուցիչների տարբեր երկրներում այդ շփումներն են, որը մարդու մտահորիզոնը եւս բավականին զարգացնում է եւ հնարավորություն է տալիս շատ հարցերին նաեւ նայել այլ տեսանկյունից եւ այլ անկյունից։ Գերմանիայի իմ այդ փորձառությունը կարևոր էր նրանով, որ շատ զարմանալի էր, ինչպես կարող են բարձրաստիճան պաշտոնյաները լինել այդպիսի հասարակ եւ կարճացած չլինեն իրենց պաշտոններից, մասնավորապես առիթ եմ ունեցել նաեւ հանդիպելու Գերմանիայի նախկին կանցլեր Անգելա Մերկելին, մի շարք նախարարների զրույցներ ունենալ նույնիսկ եւ նաեւ մի հետաքրքիր պատմություն պատմեմ, որ իմ 25-ամյակի առիթով նաև նվեր եմ ստացել Անգելա Մերկելից անձամբ, և դա նաև որպես հետաքրքիր հիշողություն է նաև։ Ներկայումս աշխատում եմ Երևանի պետական համալսարանում որպես միջազգային հարաբերությունների դեկանի տեղակալ արտաքին կապերի գծում եւ դասագծով եւ դասավանդում եմ միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության ամբիոնում։ Դրան զուգահեռ հանդիսանում եմ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հեռանկարային զարգացման ծրագրերի բաժնի ղեկավարն եմ, Խաչատրյան մրցույթ մշակութային հիմնադրամի գործադիր տնօրենն եմ, որը իրականացնում է Խաչատրյանի անվան միջազգային մրցույթը։ Երևան պետական համալսարանում դասավանդելը մեծ պատիվ է նախև առաջ ինձ համար, եւ դա ինձ հնարավորություն է տալիս անընդհատ ամեն տարի ձերկ զարկերակի վրա պահած գալ մեր երիտասարդ սերնդի պատկերացումները, նրանց սպասումները, նրանց նպատակները, որը կարևորում եմ նաև ինձ համար որպես անհատ։ Ես մյուս կողմից շատ կարևորում եմ նաև բացի գիտելիքի փոխանցումից նաև այն փորձը, որը ինձ հաջողություններ է տվել նաև փոխանցել մեր ուսանողներին։ Շատ հետաքրքրական էր, որ 2 տարի առաջ առաջարկ ստացա աշխատել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Պետք է նշեմ, որ սա մեծ պատասխանատվությամբ ընդունեցի այս աշխատանքի հրավերը, ինչպես նշեցի երաժշտական դպրոցի ուսանող տարիները եւ այն որոշումը, որ պետք է կայացնեի, արդյոք պետք է գնայի կոնսերվատորիա սովորել, թե սովորելու, թե այլ մասնագիտություն, բայց հետաքրքրական էր, որ 20 տարի հետո ես կրկին աշխատում եմ մի ոլորտում, որի հետ կապը կարծես թե կիսատ էր մնացել։ Եվ մեծ առաքելություն է, որտեղ սա պատասխանատվությունը 100 երաժշտի առջև, որովհետև մեր աշխատանքի հաջողությունից է նաև կախված նոր հյուրախաղերի պայմանավորվածությունները, նոր հռչակավոր արտիստների ներգրավումը համերգաշրջանի ընթացքում։ Իսկ խաչատրյան մրցույթի մասին, սա եզակի միջազգային մրցույթ է տարածաշրջանում, որը անցեկացվում 4 մասնագիտացմամբ՝ դիրիժորություն, ջութակի, թափջութակի եւ դաշնամուր մասնագիտացումներով, եւ ամեն տարի մենք հյուրընկալում ենք մեծ թվով մասնակիցների մրցույթի, որքին միջազգային միջավայրում եմ գտնվում, տարբեր երկրներից մասնակիցներ են մասնակցում, տարբեր, այսինքն միջազգային հարաբերությունների մասնագիտությունը ստանալով միշտ գտնվել եմ միջազգային աշխարհի տարբեր երկրների ներկայացուցիչների հետ իմ աշխատանքային գործունեության ընթացքում։
պետք է նշել, որ իմ գործունեությանը զուգահեռ որպես դիլիջանցի ամենօրյա ռեժիմով հետևում եմ ինչա կատարում Դիլիջանը։ Եվ ես այն սրտացավ քաղաքացիներից եմ, որը ուրախանում է Դիլիջանի հաջողությունները և անհանգստանում որևէ խնդրով։ Քանի որ կարծում եմ, որ Դիլիջանի զարգացման, Դիլիջանի փոփոխությունների հիմնական հեղինակները դրանք ոչ միայն պաշտոնյաներն են, այլ դիլիջանցիներն են, որպեսզի օրեցօր մենք մեր քաղաքը տեսնենք ավելի զարգացած, ավելի, որտեղ Դիլիջան քաղաքը միշտ լեցուն է եղել զբոսաշրջիկներով, քաղաքը ունի զբոսաշրջային պատմություն, քաղաքը միշտ լեցուն է եղել օտարերկրացիներով, և այսօր էլ զարգացման զուգահեռ մենք ուշիշով հետևենք քաղաքի զարգացումը տարբեր ոլորտներում։ Կարծում եմ, որ և ոչ միայն սա իմ կարծիքն է, բարբախտաբար մենք և ունեցել ենք և ունենք մշակութային ինչպիսի օջախներ, ինչպիսին օրինակ Դիլիջանի երաժշտական դպրոցն է, որը իր գործունեության ընթացքում շատ անուններ է տվել, ովքեր մեծ հաջողությամբ շարունակում են իրենց գործունեությունը աշխարհի տարբեր երկրներում։ Մենք ունենք Դիլիջանի Գեղարվեստի դպրոցը, այսինքն մշակութային առումով մենք ունենք հաստատություններ։ Ուղղակի իհարկե պետք է այդ հաստատություններին ամեն կերպ աջակցենք, հնարավորության դեպքում նաև Դիլիջան բերենք միջազգային նշանակություն ունեցող միջոցառումներ։ Շատ կարևոր է նաև մշակույթի տան սովետական վարապաշարով ասեցի, բայց համերգասրահի առկայությունը շատ կարևոր, բավականին լավ կահավորված, և լավ համերգասրահի առկայությունը շատ կարևոր խթան կլինի նաև մշակութային կյանքի զարգացման գործում։ Իհարկե պետք է նաև փաստել, որ մշակութային տուրիզմը կարևոր խթան կարող է հանդիսանալ Դիլիջանի զարգացման համար, որովհետև դրանք փոխկապված են իրենք հետ, որովհետև եթե համերգներ լինեն Դիլիջանում և Դիլիջան այցելուները հնարավորություն կունենան մասնակցելու այդ միջոցառումներին, իհարկե դրանք թե քաղաքային զարգացումը, թե մշակութային զարգացումը, դրանք հստակ հայեցակարգեր են, դրանք չեն կազմակերպվում ինչ-որ մի քանի խոսակցություններով և բարի ցանկություններով, դրանք պետք է հստակ ամրագրված լինեն Դիլիջանի քաղաքային զարգացման պլանում, Դիլիջանի քաղաքային զարգացման ռազմավարության մեջ, դրանք հստակ գործողություններ, որոնք պետք է նշվեն, պլանավորվեն և առաջ շարժվեն։ Ես կողմնակիցը չեմ էքսպրոմտ ինչ-որ ինքնաբուխ միջոցառումների, եթե իհարկե դրան դեմ չեմ նաև, բայց եթե կհստակ պլանավորում քաղաքի մշակութային, օրինակ տարվա կտրվածքում մշակութային ծրագրերի հստակ պլան, եթե ունենանք և լինեն ինքնաբուխ նաև ինչ-որ միջոցառումներ, իհարկե դրանք ողջունել են, բայց քաղաքը պետք է ունենա նաև հստակ ռազմավարություն մշակութային ծրագրերի տեսանկյունից, ոչ միայն մշակութային։ Առավոտը սկսվում է մեր ընտանիքում, երբ կինս և երեխաները միասին գնում են դպրոց։ Դպրոց մանկապարտեզ, քանի որ բոլորը նույն կինս աշխատում է նույն հաստատությունում կրթական, երեխաները հաճախում են նույն կրթական հաստատությունը, և կարելի ասել այդ ծանր բեռը ինքնուրույն անահիտի ուսերին է, ով շատ լավ և կազմակերպած իրականացնում։ Աշխատանքից հետո երեկոյան բնականաբար միասին ենք անցկացնում մեր երեկոները, շաբաթ-կիրակիները, փորձում ենք հնարավորինս շուտ շատ գալ Դիլիջան, մեր հետաքրքրությունները շատ տարբեր են, միասին ֆիլմեր ենք դիտում, զրուցում ենք դպրոցում տղայիս անցկացված օրվա մասին, Մոնիկա դուստրը շփվում ենք ինչ մանկապարտեզում ինչ հետաքրքիր իրադարձություններ են տեղի ունեցել, կիսում ենք մեր առօրյայով, և այո, փորձում ենք շատ ժամանակ անցկացնել, երբեմն չի ստացվում դա, որովհետև աշխատանքային մշակույթի ոլորտում աշխատելը, բացի համերգները, համերգներից հետո նաև ունենք այլ միջոցառումներ, ընկալություններ, և երբեմն այո, երկար ժամանակ բացակայում են տնից, բայց մենք ժամանակ կարողանում ենք գտնել, կարևորը պարզ լինելն է երեխաների հետ, որովհետև երեխաները յուրաքանչյուր կեղծիկ շատ արագ զգում են, և դա արտացոլվում է, կարծում եմ, նրանց ապագայի վրա։ Փորձում ենք համարյան դեպս անկեղծ լինել և տալ այն
մեր պատկերացրած ճշմարտությունը, որը մենք, որը մեզ մեր կյանքի մեջ հաստատ դժվարություններ չի առաջացրել, այլ օգնել։ Փորձում ենք օգնել, բայց եւ այնպես շատ կարեւորում ենք նրանց ինքնուրույն կայանալու, որպես անհատ կայանալու գործին։ Եվ հնարավոր ամեն ինչ փորձում ենք անել, փորձում ենք խթանել, որ կապը իրենց տատիկների պապիկների հետ շատ սերտ լինի, որովհետև կարծում ենք, որ նաև հետակարը դրանը շատ հաճախ ենք անում, որ շատ հաճախ հանդիպեն, ժամանակ անցկացնեն, արձակուրդներն անցկացնեն մեր ծնողների հետ, որպեսզի այդ ընտանիքի գաղափարը, այդ ընդհանուր հավաքական պատկերացումները նաև փոխանցենք մեր ժառանգներին և բարեբախտաբար շատ լավ ստացվում է, որովհետև այդ կապը մենք տեսնում ենք ինչքան ամուր է։ Մասնագիտական գրականության առումով պարբերաբար ընթերցում եմ և խոսելով մեր մասնագիտության մասին, բացի մասնագիտական գրականություն, մենք նաև պարտավոր ենք տեղյակ լինել միջազգային հարաբերություն տեղ ունեցող իրադարձություններին և կարելի ասել մամուլը բավականին մեծ մասակազմ մամուլի ընթերցում, խոսքը միայն տեղական մամուլի մասին չէ, միջազգային տարբեր մամուլ, որտեղ մենք խնդիրներին տարբեր տեսանկյուններից եւ տարբեր դիրքորոշումներից պետք է ծանոթ լինենք, որպեսզի ուսանողներին հնարավորության դեպքում կարողանանք տարբեր դիրքորոշումներ մատուցել, որպեսզի իրենք նաեւ իրենց վերլուծությունների մեջ կարողանան կողմնորոշվել։ Վերջերս ես մեկ անգամ ընթերցում եմ արդեն գերմաներ լեզվով հարուստ հայրիկ, աղքատ հայրիկ, ես մի գիրք, որը ուղղված է հենց երեխաների դաստիարակման և նրանց նաև այդ բիզնես գրագիտության, նաև ֆինանսական գրագիտությունը ինչպես ճիշտ մատուցել երեխաներին, այդ շատ հետաքրքիր գիրքը խորհուրդ եմ տալիս նաև ազատ ժամանակ, եթե մարդիկ չեն ընթերցել այդ գիրքը։ Շատ կարևոր է սիրել քաղաքը, որովհետև եթե դու նվիրված ես համայնքին, եթե դու մտահոգ ես, դու նաև ունես պատասխանատվության և պատասխանատվության զգացում պետք է ունենաս և պարտավորություն։ Քաղաքը սիրելու համար պարտադիր չի մեծ ֆինանսական միջոցներ ներդնել և աջակցել քաղաքին, քաղաքը պետք է մաքուր պահել, հոգ տանել, քաղաքի մասին սիրել միմյանց, նաև քաղաքացիներին և փորձել նպաստ ունենալ քաղաքի զարգացման մեջ։ Շնորհակալություն։